Բարև ջուր ջան, ես դեռ չտեմ մենք շարունակում ենք մեր արկածները Minecraft-ում, այսօր մենք միասին գնալու ենք Ելի Փիշերան, այսօր ջուր ջան, ուսամ լիքը ալմազներ են գտնելու, այնպես որ անպայման լայքեր դրեք, բաժանորդագրվեք ալիքին, եթե առաջին անգամ եք ալիքում, մենք էլ եկեք սկսենք principis դեր ինչ մենք ունենք անելու առաջին հերթին։ Նախ պետք է մի քիչ դեր մեծացնենք մեր տանելը, հա, ասենց ասած։ Հետո ես կասեմ ինչի համար։ Հիմա այսինքն սիրուն ձևերով մեծացնելով իշնում ենք, որ դոգումն են ստացվի, որ համ գնում ենք մեր անրաժեշտերը, համ էլ այս գործն ենք անում, էլի վաղ թե ուշը սիր պետք անենք, սենց թե նենց ես վերջիններ մնացը պրինցիպի, դակ եսի այս սենց պետք ալինի, հա, այս այս սենց, ամնա կարևորը ու դա չյով կիրկեն չը, դակ, չծաղսենք շատ, Այսի սենց, այս մի կերկեն ունդա չէ ավ չէ, տաք շտո արխային կարանք օգտագործենք, ասեմ ավելին ես սենց բաների համար էլ նախատեսացա, այս կերկեն, մենակ այս մասերը, մենք շատ ժամանակ տարավ իմ սպասածից, որ բլոկները պետք է մենք ստիպված դնենք, լավ ինչ-որ է պրինցիպի, դաժը կարել էր մի կողմը իշնելուց մենակ անել, հետո մեկ ասենց թե նենց էլի ենք գալում ենք ստելի, Ոպ, այլ կատ, ասեց, լավ, ստեղ ոնց ենք անում, այսի ստեղ, իդեպ ոնց ասկացա, ես մորացել եմ ես շատ կարևոր բան, մենք պայտ չունենք մեր հետ, ինչ անենք վերևել ենք պայտի համար, հա, հատուկ, դե ստեղ մի բան կփորձենք անել, լավ, եկեք էսը ջարդուպ շուր անենք, մեկա, Սենց թենենց ես էլա պետք էլի ջարդել, սյո, ես սենց, հիմա մետ մակշում ենք մեր ինվինտարը շատ կարևոր այդի, ես սենց, ես յուրը մնդնում ենք ստեղ, ես իստեղ, պրինցիպի ես է կարանք թողենք, ձուկ ինչ ենք անում, չի գիտեմ, լավ, Ստեղ մետ պեջը կարել են գիտեք չէ դնել, պրոստը պեջը լավ չէ հիմա պես չենք դնի, ես հրանք թողում ենք ստեղ, ես էլ մեզ պրինցիպի պետք չի, ուտելիքի հետ կապված ոնց որ խնդիր չկա հալը որ, բայց էթ հելը որ, հետո կաղ ոս ստացվում անենց, ստացվի պիշերը, ինչի պայտի համար հետ չու բարձացը ժողորդ, ոյթև ստեղ, եթե իշում եք, մենք բան ունենք, անուն ինչա, դանժ ունենք, ինգատեր կոտից, ոտ չի, դանժ ունենք, որտեղ որ պրինցիպի բաներ կան, պայտեր, մենք էտ կարը բան կան, Այս հաստատ ունդե չէ է, հայնը ունդե չէ ատանստին է ատլավանց կնալ է, ոպշմ, զուտ մեր վայքելները հիմա ահավոր կիչ են, ինսոր պետքա շատ առակ զբաղվենք էտ պայտերի հարցերով, գնացինք զբաղվել ու ինչ ասեմ, ոպա, զոմբիները է դժվար թե թող են մեզ էտի, լավ եսի պայտիքները ավակեցինք, բայց տեղ մենք այնց պայտեր էլ ունենք, սյո, լավա, հա, այս տեղ էր, ասա մի կիչ ուրոնք ստանանք, բայց ոչ ինչ, լավ եկիք նախորոք մի հատ, վակելները սարկենք, հա, 20 հատում պրինցիպի դաժը այսի շատ է լեղը, բայց լավ ոչ ինչ, իմա մեզ ացուխա պետք, հետաքրքիր չէ, մեկ կամ պայտա չի երիքում կամ ացուխա, որ միշտ մի բան պակասա, չգիտես խի, լավ, ոչ ինչ, ամենային դպս պայտ արդեն կամ, ինձոր, մոր ժամանակներում
Ահա, всё, այսի սենց։ Լավ, հիմա ուր են գնում։ Ու կարելի ասել իզուրի չանք ստեղ, որովհետև այդքան է մաշտունը էլ իշնելը։ Դրա համար երևի թե հետ բարձանանք։ Ահա։ Ուն դենք էս ճանապարհները մեզ ուր են տանում, վաբշե։ Կարող են շուրը հետաքրքիր տեղ տանեն։ Ուստի կոնկրետ ուր չգիտեմ։ Ահա։ Նաև սեքի ֆակել ենք դնում։ Ու եկանք տուպիկ։ Ուզեց։ Փոքր զոմբի ձեներ եմ լսում։ Լավ։ Ստեղ մենք եղել ենք։ Մեզ պետք է գտնել պիշերը։ Դե շարայից բացի մնացած տեղերը ոնց հասկանում, այդքան էլ հավանական չի, որ մենք ալմաս կգտնենք, այնց որ առաջնահերթ պիշերը է մեզ պետք գտնել։ Դակ, ստեղ ոնց որ թե չեմ եղել, հա ես։ Օպա։ Կրիպեր ձյաներ։ Ուղա իրիք հատ դաժը։ Շատ եք։ Լավ, մեկը մեկին վարի տվեց։ Ուվ։ Լավ եք եք մեն թաղց ուտենք։ Ուս թմա հաջորդ անգամ էլ դժվարդ է հայտնվեն ստեղ կրիպերները, տակշտո։ Կարանք է տարմով հանգիստել ենք գոնե։ Լավ, գնացինք։ Մեր ֆակելներն են վերջանում, է ժողայտի ավատ։ Ահա որ ավատ այս կասետի։ Ինչ-որ նոր տեղեր ենք գտնում, ոնց որ թե։ Հոպա, սունդուկ։ Լավ։ Այսի ոնց ենք վեկալում սախա սենց։ Այսի ստեղ։ Ու պրինցիպի սվակել դենը կարելի ավեկալ ենք, չէ որ վակել էլ էտ հոլնի։ Դակ, այստեղ եղել ենք մենք արդեն։ Դե որոն գնացինք ես կոմ, բա որ ստեղ եղել ենք ոնց, չենք տես է բանը։ Որա, սպաունյար աստեղ։ Դզեց։ Եսի կոնկրետ դանժը, դզեց։ Ասեմ ավելին կարել եմ ատս դանժի հետ նկարվել այս են սիրուն։ Լավ, իսկ ինչեր ունենք, սիդլո ունենք ստեղ, այսի չգիտեմ մեզ պետքա թե չէ։ Նեվ, ծորենն է վեկը, չնես ծորենն է շի, որ մեզ պետքա տենց պես ամձևի, բայց լավ, ստեղ ունենք եսինք վերցնում, պլաստինկիկ, դուզեց, ու ոսկորներն է կարանք վեկալ ենք հլավոր։ Ոնց որ վսյո։ Այս հրա կոորդինատները կարելի ամյատ հիշել։ Սենց ենք չէ անում, հա։ Ուտը սպաունյարում կարելի լավ հետաքրքիր բաներ ստանալ էլի։ Հետագայում։ Մենք չգիտեմ շոլկով է կասանյև հնարավորը արդյոք բան անել, սպաունյարը վերցնել թե չէ։ Ոնց որ ուծկի կարելի հալովոր չէ տել, չնայց ես տենենց մենք շոլկով է կասանյև չունենք էլ, որ շուտ ալը դրա մասին խոսալը, բայց ամեն դեպքում։ Դակ, լավ ունենք եթում դեպի ես կոմ։ Տուպիկա։ Ապա։ Սունդուկ։ Լավ զուրի տես ինչ, հա։ Պրակլյատի ուտրատի։ Չու գիտեմ, բայց ես ացուխը շատ լավ էր, որ ստացանք։ Լավ եկալ ենք, հա։ Սինչ էի դակրքիր տեղեր են տենում եք, չէ, ոպա, ալմաս։ Ոստրեն սենց տեղերում էլ են, հա, ալմազներ հան, որա էլի ալմաս։ Դզեց, բիրկեն էլ ենք վեկալում ու, հենք եք։ Կանի հատ, երկու հատ, կիչեր։
Լավ, իսկ ստեղ։ Ու, ստի 4 հատ ստի, լավ էր։ Համեմատաբար։ Լավ, մենք լիքը զիբիլներ ենք հավաքել հիմա մեր մոտ։ Այդ պրինցիպի այդքան էլ արդյոք չի, բայց դե ոչինչ։ Դեռ ներքևը մենք արդեն եղել ենք։ Հելոք։ Լավ։ Հելում ենք տուպիկ դեպի։ Սենց։ Գնացինք հետ։ Դեպի եսկում կարելի է գնալ հիմա։ Սա թուրը սա ջարդվելու։ Ստե ամենեն հավանականությամբ սարդերի բանկա։ Սպաունյեր։ Դով չոտը շատ տարինակ շատ են բաները։ Այնը, այսը սպաունյերը։ Սարան դոստիկները։ Ու ենթադրելի էր։ Լավ, դե գնացինք հետ։ Նիմա ուր ենք էթում ստեղից։ Մեր դեպի եսկում կարելա փորձել էլ է գնել։ Վայ քարա։ Սյո։ Մտեքիք ես ոսկուց խնձոր ուտենք։ Ոսկուց խնձոր։ Ոսկյա խնձոր։ Ու ձերը հետ է ինվենտարում տեղ ենք էլի բացում։ Հոպա ու հելում ենք ստեղ։ Որտեն որ պաստորեն արդեն եղել ենք։ Հրա խեղչը վարվով։ Լավ։ Ասա մել վերևը պաստորեն այդ բանն էր էլի դանժներ։ Պրծան ֆակելները։ Պրծան։ Լավ, լոր սենց անենք։ Հոպա։ Նոր տեղ եկանք։ Դա կրկիրա։ Շատ ասնենք մեր ֆակելները երևի թե։ Ստեղ շատ ուշադիր պետք է նայենք, որովհետև ամենտեղ կարա բան լինի։ Ալմաս։ Մեզ ցավակ ստեղ չկար ալմազ էլի։ Ամենտեղ բացի ստեղից։ Okay, լավ գնացինք։ Լիքը զոմբիների ձեր եմ լսում խառխուրը։ Լավ։ Աշկիս բան պտի անենք ժող։ Այսինքն չէ, էտի հետո կանենք, էտի մյուս սերիայում կանենք, էտ կետենք են մետ անտար ենք եք, թե։ Ստոր գետնյա։ Մյուս սերիայում կետենք էտի ուսումնասիրինք։ Ես պրինցիպի ընդեղ մի անգամ գնացել եմ, պրոստ այդ սերիան, եթե չեմ սխալվում, հազապիշ չի եղե։ Հուպա, այստեղը չենք եղի, դեպ մենք։ Դա կշտո մինիմալ շանսեր կան, որ կարող ալմազ գտնենք։ Որ այսօր էր։ Սմա դուր դու ձեկար ենգար մեր գլխին։ Էհե։ Շատ են։ Ինչ անենք, ոնց իշնենք։ Երեթե այս ենց։ Ու եկենք տուպիկ։ Ու եկապա։ Ես ասի նորմալ տեղ ենք ճանալ, լենը պաստորին չէ։ Երթական տուպիկներ ցավոք սրտի։ Լավ, ընդեղ սաղ տեղեր համարյա եղել ենք մենք։ Պրինցիպին ենց հորս տեղել ենք համարյա սաղ տեղեր եղել։ Հոպես իսկու են դես ինչ մեծ պիշերայա։ Ենդե պեսի ոնց որ հայն, առա ամենասկզբի տեղ է եկանք մենք, հա։ Այկ հոր այսով էր առա։ Դուր դու ծեկար ենգար մեր գլխին։ Հաջող։
Ոստի արենք մեկ է տեսել մտ ալմոս պատահի Թե չէ Նավ Մտ հացուտ ենք առագի մեջ Ես մեկ ուտենք էլի Որոք ակրզի մին տարմ տեղ ազատենք Ունդամնի իրեք հատ վակել ամնաց է ժող մեզ Մտի շատ վատա Սատո 37 ուրովին է լծվավ մեր Գոնա ետ արմով այլի լավ Ոյ Լավ Ոկե լավ ժողորջան ունց հասկեցս տեղ Հալվոր էլ նայալու բան չկար Ինչքան տեղ կար ուսումնասիրեցինք հիմա Կարելի ես ամեն ինչը հանել զուտ մեր հակից Ինչ կարելի գցել խոսքի եսի կարելի գցել Եկեք մերնենք Ոյ Ոկի Ուպսե ժողջան ես կանով կվերջասնենք եսօրվա սերիան Շնորհակալ եմ ձեզ դիտման համար Կհանդիպենք հաջորդ վիդեոներում Հաջողություն